Pirdus Prime Residence. Jerevani Norkentrona. Ընդունակություններ ունեք նման կերպ չմտածել։ Այդ շրջանակները թող այդ հարցը ինձ տան։ Իսկ հավակնում եք Հայաստանի ղեկավարի պաշտոնին ապակայում։ Քաղաքականությամբ զբաղվելու։ Նայեք, Հայաստանի ղեկավարի պաշտոնին հավակնում եք ապակայում։ Նայեք, եւս ձեր հարցը ինձ համար հասկանալի չի։ Եթե խոսքը գնում է քաղաքականությամբ զբաղվելու, չզբաղվելու, ապա նայեք, ես 2008 թվականի ապրիլի 9-ից հետո քաղաքականությամբ չեմ զբաղվել։ 18 թվին քաղաքականությունը սկսեց զբաղվել ինձնով։ Կարծում եմ, okay, ուրեմն այս հարցերի նման, նայեք, ես եղել եմ և նախագահի պաշտոնում, և վարչապետի պաշտոնում, և այդ պաշտոնը այն քաղցրությունը չունի, որում չտես մարդիկ կարող են ինձ կպնել և կարծել, թե դա իրենց կյանքի վերջի երազանքն է։ Ոչ, ոչ, դա իմ իրավունքն է։ Նայեք, ես արդեն ձեզ ասացի, կարծում եմ, որ ես չեմ զբաղվել քաղաքականությամբ, բայց երկիրը այնպիսի վտանգների տակ է հայտնվել և այնպիսի արհավիրքների տակ է հայտնվել, և ինքս նաև ինձով են սկսել զբաղվել որպես քաղաքականությամբ, այդ ամբողջական պատկերը այո ինձ ստիպել է վերադառնալ քաղաքականության մեջ։ Եվ միջև մի ռոպե, և միջև այդ սպառնալիքները չվերանան, իմ իրավունքն է և իմ թիմի իրավունքն է զբաղվել քաղաքականությամբ։ Հասկանալի է։ Վերջ, շնորհակալություն։ Բանկ Քոչարյան, դուք պատասխանատու։